Ol verdere Jesus Christos. Մենք շնորհակալ ենք քեզ մեզ քո անսահման սիրույթ եւ պարությանդ համար, որոնք դու մեզ ցույց տված ես։ Օգնե մեզ ելալու քո լույսը մեր կյանքի մեջ, որբեսի ամեն օր մենք ապրինք ու ուսմունքներով եւ պարոյականությամբ։ Դուր մեզ ուժ, որ կարողանանք օգնել անոնց, որոնք կարիքի մեջ են, սիրով եւ հոգադարությամբ սկսելու մեր ժամանակը եւ մեր միջոցները։ Ները մեզ, երբ մենք կսխալինք, եւ առաջնորդե մեզ դեպի քո ճանապարհները խաղաղությամբ եւ համերաշխությամբ։ Դու որ ամենօրյա մեր գործողություններն ու գործերն ու խոսքերը լավ վկայություն քո սիրույթ մասին, որբեսի մեր շրջաբադը դեսնե քու լույսըդ։ Դուր մեզի իմաստություն եւ խոհեմություն, որբեսի մենք կարողանանք ճիշտ որոշումներ կայացնել եւ մեր յանքի մեջ բահբանենք բարոյականությունը։ Դող քու անունը ծուրբ լա մեր յանքի բոլոր բادرազներու մեջ եւ ասպարեզներու մեջ։ Եվ թող քու տակավորությունդ գա քու գամքդ լա մեր մեջ։ Մենք գաուտենք, որ մեր յանքով Պարավորենք քո սուրբ անունդ եւ ելանք քո արժանավոր աշակերտներդ այժմ եւ հավիդյանս հավիդենից ամեն